Բարի երեկո։ TV7 ընտրատարածքի շուրջ ձևավորված գրքերը մեծ հաշվով արդեն հանդարտվում են։ Հանդարտվել հարաբերական իմաստով, քանի որ ակնհայտ է, որ այս ընտրատարածքում լուրջ պայքար է ընթանալու իշխանության եւ ընդդիմության տեխնոցների միջեւ։ Երբ ասում եմ հանդարտվել, ի նկատն եմ երկու ընդդիմադիր կառույցների առաջակատումը կապված այս ընտրատարածքում տեխնոցության առաջադրման հետ։ Արդեն մի քանի օր ինչ քաղաքականապես քիչ թե շատ ակտիվ շրջանակներում քննարկվող հիմնական թեմաներից մեկը երկու ընդդիմադիր տեխնացուի, ազգային կոնգրեսը ներկայացնող Նիկոլ Փաշինյանի եւ ժառանգության առաջնորդ Ռաֆի Հովանեսյանի առաջադրումն էր միևնույն ընտրատարածքում։ Իհարկե ֆորմալ առումով հասկանալ կարելի է այն մարդկանց, ում այդ իրավիճակը մեղմասած տարօրինակ էր թվում եւ ելի հասկանալ էր, որ մարդկանց մի որոշակի զանգված Ռաֆի Հովանեսյանի այս կայլը միտումնավոր կամ ոչ, բայց մեկնաբանում էր որպես այս գործչի իշխանության այդ գործարք կնքելու վկայություն։ Եվ այդուհանդերձ փոխադարձ մեղադրանքների այն տարապը, որն սկսեց տեղալ երկու այս քաղաքական ուժերի վրա, ընդ որում, երբ մեղադրողներն ասում էին կոռեկտության բոլոր հնարավոր ու անհնար սահմանները, մեղմասած մտորումների տեղի է տալիս։ Ցանկացած տեսանկյունից ընդդիմության երկու առանցքային ներկայացուցիչների առաջադրումը միևնույն ընտրատարածքում պետք է որ մարտավարական տեսանկյունից սխալ համարվել։ Առողջ բանականությունը հուշում է, որ վերջնարդյունքի առումով շատ ավելի ռացիոնալ է, երբ ընդդիմության ներկայացուցիչները մրցակցում են ոչ թե միմյանց դեմ, այլ գաղափարական հակառակորդի, այս դեպքում իշխանության տեխնացուի։ Բայց կամ այդ խնդիրը պետք է լուծել շատ ավելի վաղուց, կամ էլ պատրաստ լինել նման կազուսների։ Բացատրությունն իրականում ամենապարզ հաշվարկների մեջ է։ Այսպես, ազգային կոնգրեսը 41 մեծամասնական ընտրատարածքներում առաջադրել է 38 տեխնացու, այսինքն ընդամենը 3 ընտրատարածքում է, որ կոնգրեսը սեփական տեխնացու չունի, եւ ստացվում է, որ խորհրդարանական եւ արտախորհրդարանական ընդդիմությունների համար ընդհանուր պայքարի դրամաբանությունը ենթադրում է, որ ժառանգությունն ու դաշնակցությունը որպես ընդդիմադիր ուժեր մեկ ընտրատարածքում մեկական ընդդիմադիր առաջադրելու համար կարող են առաջադրել երկուսով միասին ընդամենը 3 տեխնացու, բայց երկուսով միասին առաջադրել են 17 տեխնացու։ Հետևաբար, պարզ է չէ, որ առնվազն 14 ընտրատարածքում ընդդիմադիր տեխնացուները իշխանության տեխնացուներից բացի պայքարելու են նաև միմյանց դեմ։ Այս առումով մեղմասած անհասկանալի է, թե ինչու էր ստեղծված իրավիճակն այնքան անակնկալ։ Ի վերջո, պարզ հաշվարկը ցույց էր տալիս, որ այլ տարբերակ ուղղակի չկա։ Հետևաբար, պատկերն այդ հարավելքան սպասելի էր։ Իհարկե բարձրացած աղմուկի պատճառների մեջ հիմնականը գործող անձանց, այս դեպքում Նիկոլ Փաշինյանի եւ Ռաֆի Հովանեսյանի գործոններ։ Ամենայն դեպս մնացած այն ընտրատարածներում, որտեղ էլի երկուական ընդդիմադիր է առաջադրված, նման աղմուկ չկա, բայց այլ պատճառներ իհարկե էլի կան։ Դրանցից ամենակարևորը ընդդիմադիր ուժերի միմյանց հանդեպ ունեցած վերաբերմունքն է։ Գրեթե ցանկացած ընտրությունից առաջ ընդդիմադիր ամենատարբեր ուժերից կոչեր կամ ցանկություններ էին լսվում միասնական գործելու վերաբերյալ։ Եվ գրեթե միշտ բոլոր այդ ծրագրերը տապալվում էին։ Ինչու՞, տարբեր պատճառներով։ Մի դեպքում նախընտրական ցուցակի ձևավորման ընթացքում այս կամ այն գործչի ամբիցիաների պատճառով, մյուսում հաջողության դեպքում ապագա իշխանությունը իրար մեջ չբաժանելու եւ այլն։ Ֆորմալ առումով իհարկե կարելի է հանրության առջև նեղվացի տեսք ընդունել, թե ընդդիմադիր կոլեգաները տարբեր մարտավարություն են որդեգրել, բայց մեծ հաշվով իրական խնդիրն այլ է եւ նույնն է, ինչ մեր ամբողջ քաղաքական դաշտի համար՝ քաղաքական մշակույթի ու ավանդույթների բացակայությունը։ Երբ Ռաֆի Հովանեսյանը հացադուլ սկսեց ազատության հրապարակում, ընդդիմադիր մյուս ուժերը մեղմասած ոչ միայն չողջունեցին այդ քայլը, այլև հարցակման անցան ժառանգության վրա։ Երբ ազգային կոնգրեսը երխոսություն սկսեց իշխանության հետ, նույնը տեղի ունեցավ հակառակ ճամբարից։ Թե ինչու է դա տեղի ունենում, իհարկե կարելի է ենթադրություններ անել, բայց խնդիրը դա չէ։ Իսկ խնդիրն այն է, որ գոնե հանրության մի որոշակի մասի մոտ օբյեկտիվ է դա, թե սուբյեկտիվ, բայց ընկալում կա, որ ընդդիմադիր տարբեր քաղաքական ուժերը ոչ թե գաղափարակիցներ են, այլ մրցակիցներ, այնպես, ինչպես ասենք իշխանությունն ու նույն հայազգային կոնգրեսը։ Հերքել սա երեսպաշտություն կլինի, դա առավել քան ակնհայտ է։ Հետևաբար, երբ առաջին հայացքից միևնույն նպատակի համար պայքարող ուժերն իրականում միմյանց որպես շատ մեղմ ձևակերպեն մրցակից են դիտարկում, առավել քան բնական է, որ այդ ուժերի հարաբերություններն էլ պետք է համապատասխան լինեն։ Կարելի է իհարկե փորձել տպավորություն ստեղծել, թե միասնական գործելու անկեղծ ցանկություններ կան, բայց դա անազնիվ կլինի այդ ուժերի համակիրների հանդեպ։ Փաստացի ընդդիմությունն արդեն որերորդ անգամն է հրաշալի նվերե մատուցում իշխանությանը, թույլատրելով ընդդիմադիր ռեսուրսը։ Բայց ընտրություններից հետո որևէ ընդդիմադիր ուժ կամ գործիչ երբեք չի ասում, որ մեր պարտության կամ հաջողության փոքր լինելու համար մենք նույնպես մեղավոր ենք, չկարողացանք ճիշտ մարտավարություն որդեգրել։ Փոխարենը ամբողջ մեղքը գցում են իշխանության վրա։
Concretați de cum իշխանությունը որևէ բան արել է, ոչ, ընդամենը օգուտներն է քաղում. Առողջ եղեք։